Բարև ձեզ։ Անցյալ անգամ մենք խոսացինք JSON-ի մասին, հա, ինչպես կարելի է ուրեմն JSON stringify-ով ստանալ object-ից text, եւ ինչպես կարելի է JSON.parse-ով այդ text-ից հետ ստանանք JavaScript object։ Որպեսզի վերհիշենք, եկեք ասենք թե ստեղծենք մի հատ object, որի մեջ կա ինչ-որ ինֆորմացիա, չգիտեմ, name, Joe, phone, ինչ-որ անկապ, կարևոր չի, friends, ընկերներ, հա, որը թող լինի զանգված, որի մեջ ուղղակի եկեք ընկերների անունները դնենք, Mike, Gina, չգիտեմ, Carol, ասենք թե ինչ-որ սենց մի բան, չէ, հիմա, եկեք հիմա alert անենք, JSON.stringify արդյունքը ես object-ի, այսինքն JSON ինչ է ստացվում, որ JSON object-ին կծած ֆունկցիային մենք կանչում ենք, պասենք տալիս մեր օբյեկտը եւ նա վերադարձնում է text string, որը տեքստավորված վիճակն է տրված օբյեկտի։ Okay, եկեք աշխատացնենք, տեսնենք ինչ ենք տեսնում։ Ահա, տեսեք։ Հիմա սա, քանի որ ամեն ինչը ասենց իրար հետևից ասենց գրոցած գնում է, այդքանը հեշտ չի կարդացվում, մանավանդ եթե մենք ունենում ենք մեծ JSON։ Բայց դրան կա շատ լավ լուծում։ Ուրեմն նայեք, այս stringify ֆունկցիան բաժվում է բացի հենց այդ object-ից վերցնելուց, նաև վերցնում է եւս երկու հատ պարամետր, երկու հատ արժեք։ Մեկը ֆունկցիա է, որը հնարավորություն է տալիս փոխել ուրեմն այդ տեքստի վիճակը, որի մասին պետք է խոսալ այսօր, ոնց որ undefined կպաստանք այդ երկրորդ պարամետրի համար, արժեք չենք տա, այսինքն։ Իսկ երրորդ արժեքի համար մենք եկեք ինչ-որ թիվ տանք, ասենք թե 2։ Սա հեսա կտեսնեք ինչա, նայեք, որ աշխատացնենք, տեսեք ինքը շատ ավելի պարզ է գրված և ավելի հեշտ է կարդացվում։ Եվ ես տարածքը այս քանը, թե ինչ քանով ներս գալիս, այդա երկուսն է որոշում, այսինքն եթե ես երկուսը դարձնեի ավելի մեծ թիվ, ասենք թե 20, ինչպես տեսնում ենք, իրանք ավելի շատ են ներս գալիս, հա։ Կարճ ասած, սա հարմար բան է, որպեսի երբ որ մենք JSON ստանանք, եթե մենք ուզենանք debug անենք կամ ինքներս կարդանք կոդը, որ այսինքն տեքստը, որը ստացվենք, կարող ենք ֆորմատ անենք, որպեսի ավելի հեշտ լինի։ Այդքան բան։ Okay, դա առաջին մասը։ Երկրորդը։ Եկեք ուրեմն այս object-ի մեջ դնենք մի հատ ֆունկցիա, հա՞։ Say hi։ Ասա, you know, բարև։ Function եվ alert է անում, hi։ Okay, առանց stringify եւ այլն մենք գիտենք, որ այդ ֆունկցիան կարող ենք կարդանք ինչպես, թե a.say_hi, դա մեզ կտա ուրեմն այս բանալիով այս արժեքը, եւ քանի որ այդ արժեքը ֆունկցիա է, մենք իրեն կանչում ենք, չէ՞։ Եկեք կանչենք, ահա, խնդրեմ, ստացանք hi։ Okay, ուրեմն մենք ունենք մի հատ ֆունկցիա, որը մեր օբյեկտի մեջ է, որը կոչվում է say բանալին, ունի say hi որպես text, չէ՞։ Հիմա եկեք JSON-ի բանը, ռեզուլտատը ցույց տանք, հա, արդյունքը ցույց տանք։ Հա, հետաքրքիր է, չէ՞։ Այդ say hi-ը մեջը չկա։ Ինչու չկա։ Ասեմ։ Ուրեմն JSON-ը, JSON stringify-ը միայն տեքստավորում է ինֆորմացիա։ Okay, data։ Function-ը, քանի որ լոգիկա է, հա, ու իր մեջ լոգիկա, իր մեջ կոդ է, ինքը իրան չի տեքստավորում։ Հիմա հարց. ինչի՞ չի տեքստավորում։ Դե հիշեք, որ նա ամենակարևոր դերը այդ JSON-ի նա է, որ մենք object-ից կարող ենք ստանանք text, բայց հետո, ու սա շատ կարևոր է, մենք պետք է կարողանանք այդ text-ից հետ ստանանք object, չէ՞։ Եթե մեջը լինի ֆունկցիա, օրինակ եմ ասում, միած այսպես խնդիր կարող առաջանա։ Սա խնդիրներից մեկն է։ Պատկերացրեք, ստեղ մի հատ let b կա, որը 5 է։ Եվ այս ֆունկցիան կախվածություն ունի SB-ի վրա։ Տեսնում եք, չէ՞, կախվածություն։ Ինչու՞, որովհետև երբ որ նա կանչվում է, ստեղ տեսնում է, որ B չկա եւ բարձանում է վերևի սկոպի մեջ, չէ՞։ Ուստի վերևի սկոպի մեջ նոր գտնում է SB-ն եւ օգտագործում է։ Այսինքն ի՞նչ է ստացվում, որ եթե ասենք թե JSON stringify-ը սա տեքստավորեր եւ պահեր իր մեջ, մենք JSON.parse եթե անենք, նա կաշխատեր միայն այն դեպքերում, երբ իր բոլոր կախվածությունները ճիշտ տեղում կային, որը խնդիր է,
չէ՞։ Այսինքն պատկերացեք ամեն անգամ ինչ որ մեկը ձեզ տա ինչ որ ինֆորմացիա ու ասի, օքեյ, սա սրանից ստացի օբջեկտ, անելուց ասի, «Ա, մի ոպե, դու ունեիր այն փոփոխականը վերևը, որտեվ այս մի հատ ֆունկցիա եմ գրել, որը պետք է այդ փոփոխականը»։ Օ, մի հատ էլ ֆունկցիա է պետք, որտեվ ֆունկցիան կարող է կանչի մի հատ ուրիշ ֆունկցիային»։ Ու սենց են, «Ա, վիճակն է առաջանում»։ Օքեյ, այդ մեկ։ Երկրորդը, JSON-ի լավը ինչն է, որ երբ որ մենք սա ստանում ենք տեքստ, այս սա, մի հատ ցույց տամ, սա լավը ինչ է։ Սա կոնկրետ JavaScript-ի հետ ոչ մի կապ չունի։ Սա ուղղակի ինֆորմացիա է, որը ձևավորված է այսպես, չէ՞, ու JSON-ի տեսքին, բայց ինքը JSON, ինքը, այսինքն JavaScript-ի տեսքին, բայց լավը ինչու՞ է այս ֆորմատի, այս իրավիճակի, որ գրադարաններ կան ուրիշ լեզուներում, Java-ում, C++-ում, Python-ում, որոնք որ նույնպես կարող են ստեղծել այս տիպի օբջեկտ եւ կարդան այս տեսի օբջեկտ։ Այսինքն ինչ է ստացվում, որ JavaScript-ով գրած մի ծրագիր կարող է ինչ որ ինֆորմացիա օբջեկտներ, այսինքն վերածի JSON-ին, այսպես ասած, այս տեքստին, ուղարկի մի հատ լրիվ ուրիշ ծրագրին, որը գրած է, ասենք թե Python-ով, չէ՞։ Python-ը օգտագործի ինչ որ գրադարան, որը սա կկարդա եւ կվերածի օբջեկտներին, որոնք որ Python-ում կան, եւ զանգվածներին եւ այլն եւ այլն։ Նույնը Java-ում, նույնը եւ այլն։ Այսինքն ինչ է ստացվում, այդ parse ֆունկցիան, որը մեր JavaScript-ում դե parse-ը տալիս է JavaScript object-ներ, չէ՞։ Ուրիշ լեզվում այդ էլի կա JSON.parse-ի հավասար մի հատ ֆունկցիա, որը տալիս է այդ լեզվի object-ներ եւ այլն եւ այլն։ Այսինքն սա շատ հարմար ֆորմատ է, որովհետեւ մենք ինֆորմացիա պաստանք մի ծրագրից ուրիշ ծրագիր, կամ նույն ծրագիրում ասենք save անենք, պահենք ինչ-որ միտեղ, հետո նույնիսկ հետ կարդանք, կամ բազայում գրենք, հետո հետ կարդանք, եւ այլն եւ այլն։ Հարմար բան է շատ եւ օգտագործվում է տարբեր ծրագիրներում։ Այսքան, այսինքն ինչ է ստացվում, որ քանի որ մենք ֆունկցիան չենք կարող պահենք ինֆորմացիայի մեջ, որովհետեւ երբ որ JSON ենք անում, նա կորում է, ես առաջարկում եմ, որ SPC mix չանենք, այսինքն ֆունկցիաները երբեք մեր data object-ների մեջ չպահենք, այլ ֆունկցիաները միշտ պահենք առանձին object-ների մեջ, ասենք ունենանք, օքեյ, մի հատ ուրիշ object, որը խմբավորում է ինչ որ ֆունկցիաներին, հա, այստեղ կա ասենք թե մի հատ function, որը անում է ինչ որ մի գործողություն, եւ ինչ որ ուրիշ function, չգիտեմ C, որը ասենք թե ուրիշ մի հատ function-ը, օքեյ, այ հիմա օքեյ, որտեւ հիմա ունենք data-ն, որը մենք JSON string-ify կանենք, պահենք, հետո կկարդանք։ Եվ առանձին ունենք մի հատ object, որը ունի ֆունկցիաներ։ Հիմա ֆունկցիան ինքը կոդ է, որը չի փոխվում, չէ՞։ Երբ որ մենք TikTok-ով ենք աշխատացնում, մեր կոդը չէր փոխվում, մեր data-ն էր փոխվում, մեր զանգվածն էր փոխվում, չէ՞։ Մեր այսպես ասած մենք որ հիշում ենք քարերը որտեղ են եւ այլն, դա էր փոխվում։ Այն փոփոխականը, որը որոշում էր x-ն հաջորդը, հաջորդ խաղում թե նոլիկը, դա էր փոխվում։ Ինֆորմացիան փոխվում է, կոդը չի փոխվում։ Քանի որ ինֆորմացիան է փոխվում, նրան մենք ուրեմն տեքստավորում ենք եւ ուղարկում ենք եւ այն եւ այն, իսկ լոգիկան, կոդը, ուղղակի մնում է մեր կոդի մեջ։ Մենք իրանով չենք ինչ որ միտեղ պահում, հետո կարդում եւ այն եւ այն։ Ու հիմնականում նենց որ պահեք ձեր ինֆորմացիան առանձին օբջեկտներում, պահեք ձեր լոգիկան, ձեր ֆունկցիաները առանձին օբջեկտներում եւ JSON.stringify անելուց միայն ինֆորմացիան, միայն data-ն object-ների տեքստավորեք, որպեսզի հետո կարողանաք հետ կարդալ json.parse-ով։ Հույսով եմ սա parser, շուտով կհանդիպենք։